Պարոն Սարբեկյան, կխնդրեմ ներկայացնեք դեպքի հետ կապված դու գիշերը ձայներ, կասկածելի ինչ-որ իրավիճակ լսել եք, թե քնած եք եղել։ Երեկոյան ես քնածում եմ, տրասնից արթնացրել, արդեն տունը կպել էր, արթնացրել, որ կրակը հանցնենք։ Հանցրեցինք կրակը, պատուաները բացեցինք, որ ծուխը տանից դուրս գա, մեկ էլ դուրս նա վառվում ավտոմեքենան։ Ուցենք չնենք ներքև, բաժարնենք անջը, որպեսզի արդեն հանցնեն ավտոմեքենան։ Ինչև այդ որևէ կասկածելի իրավիճակ այսքան տարածքում էլ չեք նկատել։ Ոչ, ոչ, ինձ չեմ նկատել։ 300 հարշավ վերջորն էր, միջոցառում էր կազմակերպված քաղաքապետարանի դեմ, մոտավորապես 10-15 կես տես պրծանք եկանք տուն։ Եվ կխնդրեմ ներկայացնենք հիմա Աբովյանում բարքերը, այսինքն այնքան էլ լավ չեն, դրանով եք պայմանավորում այս դեպքը, ինչով եք պայմանավորում։ Դրանով, բնական է։ Ընդհանուր առմամբ Աբովյանում դրական մթնոլորտեր արդեն տիրում իշխանապողությունից հետո, թե ոչ, ինչպես կբնութագրեք ընդհանուր առմամբ իրավիճակը։ Դրական մթնոլորտեր սաղ ժողովուրդը ուրախացել էին, սպասում էին, որպեսզի Աբովյանը ազատագրվի։ Դիմել եք իրավապահ մարմիններին, կխնդրեմ մի փոքր ներկայացնեք։ Իրավապահ մարմինները ներված է, ազգային անվտանգությունը զբաղվում է, ինչ որ լուրեր որ ունենան, կտեղեկացնեն։ Այսինքն ժամանակին եք կարողացել այսպես տեսնել, նկատել, որ հրդեհ է արդեն բռնել։ Մի կես ժամ, եթե ուշանայինք, մնայինք քնած, հավանական է, որ չարթնանայինք սա։ Որտեղ ծուխ այնքան էր պատե տունը, որ չէր երևում ոչ մի բան։ Ինչպես են հրկիզել, այսպես նախնական նշվում էր, որ հնարավոր տարբերակներից, որ բենզինի միջոցով է արվել։ Դու կամ բենզին կամ ացետոն նմանատիպ մի հեղ գայլ է, որ դրանարանքից լցրել են եւ հրկիզել են։ Անելու բան չէ, նորմալ դասող մարդ է, այսպես բան չի անի, ընտանիքի դեմ, եթե բան ունեն ասել, թե կան դեմս կան են ասեն, ոչ թե ընտանիքը 7 անդամներ տան մեջ քնած, գանդուրը դնեն հերկիզեն, բենզին լցեն մեջը վառեն։ Մեն նարանքի տեսես լցրել են, գնացել է, լուստին կծրել են, սետ։ Այստեղ դրան հետո ուշքն է աշարացել, այդ լրի վառ է, ալ էթապ է, խալին է վառում, երեխեն այս խառնաշփոթի մեջ իր յոգանը բերեք սե, որ հանգի կրակը։ Այսքան կարողացել եք կանխել։ Այո, այո, բայց եթե ժամանակին չկանխենք, էլ չմեր արդեն։ Տեղեկացանք, որ նաև վիրավոր կա, ձեր որդուն տեղափոխել էին հիվանդանոց, կխնդրեմ ներկայացնեք, նա փորձել է հանգցնել, դրա արդյունքում է եղել, ինչ է կատարվել։ Նա փորձել է դուրը բացել, դուրը արդեն երկաթից դուրը շատ տակածացել է, փորձել է, որ դուրը բացի, ձեռը վառել է։ Սկորին եկավ, տարավ սա իրանց մոտ, հետո իջեցին այրվածքների բաժինը Երևան։ Հիմա ինչպես է վիճակը։ Հիմա նորմալ է, վիրակապել են, նորմալ է։ Դեռ տուն չեն տեղափոխել։ Չէ, տունն արդեն եկել է։ Իսկ մեքենան հիմա որտեղ է գտնվում։ Մի մեքենան գտնվում է սպայի միլիցիայի պլաշատկայի տերիտորիայում։ Մեքենայի հետ կապված ինչ իրավիճակ է, փորձել եք հանգցնել, թե արդեն տեսել եք, որ բավական այրված է։ Ահա որ վառվում է, մենք չենք կարող հանգցնել, զրում եք զանգարել, բաժարնի, յանքին հանգցրել։ Հիմա մեքենան շահագործման ենթակա է, թե։ Չէ, մեքենա չկա դեր, ինչ շահագործել, սա վառվել է։ Այսինքն արդեն բավական ժամանակ այրվելուց է եղել մեքենան։ Այրվելուց էլ է, մինչև բաժանի ծառայությունը եկի ասել, արդեն եկավ բանը վառվել։ Պարոն Սարբեկյան, ընդհանուր առմամբ հաշվարկել եք մոտավորապես ինչքան վնաս եք կրել, այսքան քանի դրամ։ Մեքենան արժե $4000։ Հարցը մեքենայի վնասը չի կամ ես իմ ինչ չի, հարցը նա որ իմ ընտանիքի վրա են մեկը։ Մեքենան ջայմին, ինձ մեքենան չի դա քրքրում։ Ասենք թե իմ երեխուն մի բանաներ, ով պետք է պատասխան դար։ Ընտանիքի հետ կապված, որ հանկարծ ընտանիքից բան չներ, իմ ուշքումից քեզ, եթե չէ մեքենան չէ դա քրքրում, մեքենան թող առվեր։